Ֆրանսիայի ազգային հերոս հակաֆաշիստական շարժման ղեկավար Միսակ Մանուշյանի վերջին զինվորը 102-ամյա Արսեն Չաքրյանը 360 աստիճանի հետ բացառիկ հարցազրույցում բացահայտում է պարտիզանական պայքարի անհայտ դրվագները։ Երիտասարդ հայ Արսենը ինչպես դարձավ կորսիկացի դերձակ Անտուան, ինչպես նրան հաջողվեց խուսափել գնդակահարությունից և ինչ էին զգում դիմադրության շարժման մարտիկները, երբ ֆաշիստները Ֆրանսիայով մեկ նրանց նկատմամբ հետախուզում էին հայտարարել որպես հանցագործների։ Արսեն Չաքրյանի հետ Փարիզում մեր մշտական թղթակից Մարիամ Տեր-Գուլանյանի զրույցը Հասմիկ Արաքելյանի ռեպորտաժում։ Օկուպացված Փարիզի Գրանդ Բուլվարում օրը ցերեկով ոչնչացրին գերմանացիներին։ Սա ֆիլմում, իսկ այս դրվագի իրական հերոսներից մեկը Արսեն Չաքարյանն է, Միսակ Մանուշյանի պարտիզանական ջոկատի վերջին վերապրածը։ Նա 102 տարեկան է, հիշում է գաղտնի խմբի ամեն մի քայլը։ Մեր խումբը սովորական չէր, այն ստեղծել էր գեներալ Շար դե Գոլը։ Ֆրանսիայի գաղտնի ծառայությանն էր պատկանում, երբ մենք գրոհեցին գերմանացիների վրա Գրանդ Բուլվարում, անմիջապես ինձ և Մանուշյանին հաստատեցին որպես այդ խմբի անդամներ։ Ես 23-24 տարեկան էի, իսկ Մանուշյանն արդեն 30-ն անցեր։ Մենք մեր խումբ բերեցինք նաև հրեաների, իսպանացիների և այլ ազգերի ներկայացուցիչների։ Մինչև վերջերս Արսեն Չաքարյանը աշխատում էր Ֆրանսիայի պաշտպանության նախարարության գաղտնի ծառայությունում։ Ունի Ֆրանսիայի պետական ամենաբարձր պարգևներն ու կոչումները, բայց ասում է, ոչինչ չի կարող համեմատվել այն զգացումի հետ, երբ ամեն տարի Մանուշյանի ջոկատի գնդակահարման օրը լսում է ֆրանսիացիների խոսքերը. Տեսեք, էմիգրանտ հայերը ինչ են արել մեզ համար։ Մենք կռվում էինք ոչ հերոսանալու համար, այդ ժամանակ Հայաստանը ևս պատերազմի մեջ էր, գիտեինք այդ մասին և դա մեզ ուժ էր տալիս։ Շատ հայեր և ռուսներ գերի էին գերմանացիների ձեռքում, սովամահ էին լինում, այստեղի հայերը փորձում էին հայերին դուրս բերել գերությունից, նրանց գերմանական համազգեստ թաքցնելով։ 800-900 հայ փրկվեցին այդպես և ուղարկվեցին պարտիզանական խմբեր, որոնք կռվում էին անտառներում։ Նայեք այստեղ։ Հենց նկարահանման պահին ներս է մտում կինոռեժիսոր Միշել Վիոլեն։ Լավ լուրով, Դոֆինե հեղինակավոր թերթը մեկ էջ նվիրել է Չաքարյանի մասին իր դոկումենտալ ֆիլմին, մայիսից վաճառքում կլինի։ Ֆրանս 2-ի օպերատոր Դանիել Լևիի հետ եմ նկարահանել, 2014-ից ենք սկսել աշխատել ֆիլմի վրա։ Նայեց, ժպտաց, բայց ոչ ավելին, զգացմունքներից չի խոսում, 75 տարվա սովորություն է։ Պատերազմի տարիներին մենք կռվում էինք և շատ չէինք խոսում, չէինք պատմում մեր մասին, մենք սառն էինք, բայց ժպիտով։ 44-ի փետրվարի 21-ի գնդակահարությունից Արսեն Չաքարյանը փրկվեց, այդ պահին Բորդոյում ծառայության էր, հիշում է, իրեն օգնել է ֆրանսիական ոստիկանությունը։ Ես 115 անգամ հարձակում եմ գործել գերմանացիների վրա, սպանվածների մեջ կային նաև 57 ֆաշիստ գեներալ ու սպա։ Մեզնից 23 մարդ զոհվեց, 22 տղամարդ և 1 կին, նրան գլխատեցին, այդ կինը մեզ զենք էր բերում, անգլիացիները մեզ ժամանակակի զինամթերք էին տալիս այդ ժամանակ։ Պիչինի Անտուան, կորսիկացի դերձակ։ Ասիկա Արսեն Չաքրյանն է։ Չաքարյանն այս կեղծանվան տակ էր թաքնվում, զինվորական հագուստներ էր կարում, իրենց խմբի մասին գիրք է գրել ու հերթով նշել 60 հոգանոց ջոկատից յուրաքանչյուրի համարանիշն ու կեղծանունը, ցույց է տալիս Մանուշյանին, Ժորժ էին ասում։ Այստեղ գրված է, ազատագրողներ, ոչ, նրանք հանցագործներ են, սա Մանուշյանն է, սա իսպանացի էր, այս մեկը հունգարացի, ամբողջ Փարիզում փակցված էին այս կարմիր պաստառները։ Աֆիշ ղուժը հիմա էլ իր սենյակի ամեն մի անկյունում կա ու տարբեր չափերի, ասում է, դա մեզ չէր վախեցնում։ Մանուշյանն այդ ընթացքում նույնիսկ բանաստեղծություններ էր գրում, պատմում է նաև Միսակի կնոջ Մելինեի մասին։ Ազնավուրի ընտանիքն էր թաքցնում Մելինեին,
Նա մեր խմբից չէր, բայց Մանուշյանը իր բոլոր գրողների մասին կիսահայերեն ու կիսաֆրանսերեն գրում էր ու տալիս նրան։ Մելինեն այդ ամբողջ տեղեկությունը տանում և պահում էր հայերի մոտ։ Ասում է Միսակն ու Մելինեն օրենքով ամուսնացած չեն եղել, բայց նույնիսկ գնդակահարվելուց րոպեներ առաջ պոետ Մանուշյանը մտքից չի հանել իր մուսային, նամակ է գրել ու վերջին ինֆորմացիան փոխանցել, հասցեներից մեկում գումար է թողել, գնա վերցնի ու տան վարձը վճարի։ 23 օտարական, բայց եւ եղբայր մեզ իրական, 23 մարտիկ իրենց կյանքը մահուչապ սիրեցին, 23-ն էլ ընկնելով Ֆրանսիա գոչեցին։ Արսեն Չաքարյանը կարդում է Լուի Արագոնի իրենց ջոկատին նվիրված պոեմը, ֆրանսիացիներն այն անգիր գիտեն։ Ամբողջ Ֆրանսիայում մոտ 30 փողոց կա Մանուշյանի ու Արսեն Չաքարյանի անունով։ Այս պուրակը Միսակ Մանուշյանի անունով է կոչվում, 4 տարի առաջ Հայաստանի ու Ֆրանսիայի նախագահներն այն բացեցին։ Մանուշյանն ու իր պարտիզանական ջոկատը դարձել են հայերի ու ֆրանսիացիների նվիրվածության խորհրդանիշը, քանի որ Միսակ Մանուշյանը Ֆրանսիայի ազգային հերոսն է։ Հասպիկ Առաքելյան, Մարիամ Տեր-Գուլանյան, Խաչատուր Մարտիրոսյան, Հակոբ Թումանյան, 360 աստիճան, Փարիզ, Երևան։